Էն տեսակին ես իմ հոգին, թե աշուղն էլ ունենար, առանց զենքի, առանց զորքի, շահերի դեմ կգնար։ Սիրո հնոց, կրակ ու բոց, էնպես աչեր, թե ժպտան, մարդու համար օրվա պես վառ, գիշերները լույս կտան։ Վարդի թերթեր, էնպես շորթեր, թե հաղթություն քեզ մաղթեն, էլ քեզ ոչ շահ, ոչ ահ ու մահ, ոչ զենք ու զորք կհաղթեն։ Ու կռվի դաշտում շահի առաջին, արին մի անգամ գովքը սիրունին, նրան իր տեսքով, հասակով ասին, չի հասնի չքնաղ հուրին Իրանին։ Ծով են աչքերը Ջավախքի դստեր, ու կորչում է մարդ նրա հայացքում։ Ճակատը ճերմակ էն ձյունից էլ դեռ, որ բարձր աբուլի գագաթն է ծածկում։ Նա է շունչ հոգին իշխան Թաթուլի, նրա սիրով է հարբած էն հսկան, նրա ժպիտն է քաջին ուժ տալիս, որ դաշտն է իջնում առյուծի նման։ Թե տիրես մեծ շահ դու նրա սրտին, Թաթուլն էլ անզոր կընկնի ոտքիդ տակ։ Հանգիստ կտիրես և թմուկ բերդին, որ չես կարենում էսքան ժամանակ։ Էսպես է ասել հնուց էդ մասին ֆարսի բլբուլը անմահ Ֆիրդուսին։ Ի՞նչը կհաղթի կյանքում հերոսին, թե չլինեն կինն ու գինին։